Այն բոլոր քրեական գործերը, որոնք ունեն քաղաքական բաղադրիչ կամ այլ դրդապատճառներ, իհարկե պետք է համաներումով, եթե արդեն վճռները կայացված է, կամ դատավճռները, կամ այդ լուծումը հաստատ տալու ենք։ Եվ համաներումը, այո, մեծ համաներումը դա մեր ծրագրային դրույթ է։ Բայց համաներումը քիչ է, պետք է հասկանանք պատճառը այդ ոնց եղավ, որ մի ամբողջ համակարգ սկսեց դակել նման կարգի գործեր։ Սա պրոբլեմը այստեղ է գալիս։ Եվ այս իշխանության մոդելը նաև պետք է փոխվի, որ հաջորդ իշխանությունը եւս այնց մի քանի տարում չմտածի, որ կարելի է այսպես անել։ Ինձ համար ուղղակի մի խայտառակ մի փաստ է, երբ SMS-ներով կարելի է BDԽ-ի նախագահ ազատել, SMS-ով կարելի է քննչական կոմիտեի նախագահ ազատել, հակակոռուպցիոն եւ այլն, SMS-ով։ Դա եղել չեն անում, կան չեն ասեն, այս բանը սխալ է սարել։ Դրա համար լավ կլինի, քեզ հորդորում ենք դուրս գաս։ Այսօր հանրությունը տենց էլ չգիտի պատճառները որն են։ Վատ երազներ, կողքից ինչ որ բամբասանքեր, թե ինչ էր, ոչ մեկը պատճառները չգիտի, ոչ SMS գրողն է բացատրությունը տալիս։ Ոչ էլ այդ SMS-ով փախնող է իր պաշտոնական բանից, էլի դիրքերից։ Ոչ մեկը բացատրություն չեն տալիս։ Եվ խոսում է ժողովրդավարության մասին, թափանցիկության մասին,